Առանց զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին իմ հյուրն է ազգային օրակարգ ուսուցչության խորհրդի նախագահ Արա Հակոբյանը։ Բարևս, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ ներառելու ընդունելու համար։ Վաղը չէ, մյուսօրը Նիկոլ Փաշինյանը գնում է Բրյուսել, այնտեղ հանդիպում է լինելու Ադրբեջանի նախագահի հետ։ Հանդիպումից առաջ, Բրյուսելից առաջ բավական ցավոտ իրադարձություններ եղան Արցախում, կրակոցներ, նաև զոհեր ունեցանք, դիրքային որոշակի կորուստներ եղան։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ կա ցեղասպանության վտանգ, շատերը սա գնահատում էին, որ ցեղասպանության եւ պատերազմի մասին խոսելը հանրությանը շանտաժի կամ տերրորի փորձ էր, որպեսզի հնարավոր զիջումները մարսվեն հանրային լայն շատերի կողմից։ Դուք ինչպես եք կարծում եւ ինչ ակնկալիք, ինչ սպասելիք կա բրյուսելյան հանդիպումից։ Խնդիրը այն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչախմբի հարցերը, որոնք նրանք քննարկում են եւ այն հարցերը, որոնց նրանք մասնակցում են եւ ներկայացնում են Հայաստանում, այդ հարցերի շրջանակում ակնկալիքներ հայանպաշ չեն կարող լինել։ Որովհետեւ նույն Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչախմբը մի անգամ չի որ ապացուցել է, որ նրանց գործունեությունը միտվածը սպասարկելու օտարի շահերը Հայաստանում, եւ իրենք օտարը օտարի շահերը սպասարկող իշխանական համախմբի ներկայացուցիչներն են։ Այնպես որ ակնկալիքներ դրական բնականաբար Բրյուսելից չունենք, կա ակնկալիք համարյան դեպս ազգային օրակարգ ուսուցչության մոտ, որ հերթական անգամ քննարկվելու է, թե ինչ պայմաններով է Նիկոլ Փաշինյանը իր վարչախմբը հանձնելու հայկական ազգային եւ պետական շահը։ Հիմա այստեղ մի հատ շատ կարեւոր բան կա, որ ես ուզում եմ նշել, եւ դա ընդհանրական մոտեցում է կապված ցանկացած երկրի հետ, տվյալ դեպքում եւ առաջին հերթին Հայաստանի հետ։ Երբ որ երկիրը ներկայացնող բարձրաստիճան պաշտոնյան կամ երկիրը ներկայացնող ղեկավարը պայմանական տվյալ դեպքում ինքը ունի որոշակի դիրքորոշում եւ այդ դիրքորոշումը կրավորական է, որևէ երրորդ երկրից, տվյալ դեպքում դա Եվրամիությունն լինի, թե Ռուսաստանը, թե որևէ մեկ ուրիշը, չի կարելի ակնկալել, որ նրանք սկսել են պաշտպանել քո փոխարեն, քո ազգային եւ պետական շահը։ Նրանք դիտարկելու են քո մտածումները, դիտարկելու են հակառակ կողմի, տվյալ դեպքում թշնամի կողմի Ադրբեջանի դիտարկումները, եւ այդ դիտարկումների շրջանակում փորձելու են աջակցել այն գործընթացին, որ երկու կողմը ներգրաված են։ Հիմա Ադրբեջանը ներգրաված է մի գործընթացում, որտեղ իրենք իրենց ազգային եւ պետական շահը պաշտպանում են եւ ներկայացնում են, Հայաստանը ներգրաված է մի գործընթացում, որտեղ մեր ազգային եւ պետական շահը հանձնվում է։ Եվ ակնկալել, որ եվրոպացի կամ ռուսները կամ որևէ մեկը մեր փոխարեն դա անելու են, այսինքն պաշտպանելու են, չէ, ակնկալիքները բացասական են։ Հիմա նաև սրանից առաջ հայտնի դարձավ ադրբեջանական 5 կետանոց այդ առաջարկը, հայկական կողմից ասացին, որ իրենք էլ առաջարկներ ունեն, հետո կարծեք թե դա դուրս եկա օրակարգից, հայկական կողմից հնչեց հնարավոր առաջարկները։ Նախ ինչպես եք վերաբերվում թուրքական կողմը այդ առաջարկներին, արդյոք դա նշանակում է, որ եթե ընդունում է դա Հայաստանը Արցախից վերջնական հրաժարում, եւ ինչ առաջարկներ դուք կանեիք, եթե լինեիք Փաշինյանի փոխարեն։ Տեսեք, ասկսենք նայած ամենավերջից, ես Փաշինյանի փոխարեն չենք կարող լինել, ըստ որ վարչապետի պաշտոնում։ Հա, դա որովհետեւ տարբեր բան են Փաշինյանի փոխարեն, թե Հայաստանի շահերը ներկայացնող, որտեղ Փաշինյանը այդպես ինչ ինչպես եւ ասացի։ Այդ պարագայում արդեն սկսենք սկզբից։ Այնպես չի, որ Ադրբեջանի այդ 5 պայմանները դրվել են մի կողմ։ Այդ 5 պայմանները հայկական կողմի ինչ-որ առաջարկություններով կամ լրացումներով, ինչքան ես հասկացա, ուղարկվել են եւ Ադրբեջան, եւ արդեն ՀՀԿ Մինսկի համանախագահներին, եւ հայկական կողմ ներկայացնողները փորձում են ՀՀԿ Մինսկի համանախագահանի այդ տիրույթը օգտագործել խաղաղության, ինչպես իրանք են ասում, պայմանագրի կնքման համար, եւ նաս ներգրավել դրա մեջ 5 նախապայմաններին ադրբեջանական առանձին կարծում եմ իմաստել չունի անդրադառնալ, որովհետեւ փաստացի այդ 5 նախապայմանները նրա վերաբերյալ են, որ հայկական կողմը պետք է հրաժարվի ընդհանրապես այն նկարտումներից ազգային եւ պետական, որ մենք դարեր շարունակ ունեցենք, մասնավորապես դա վերաբերվում է Արցախին եւ վերաբերվում է Ադրբեջանի պարագայում նաեւ Նախիջևանին։
որովհետև այնտեղ եւ տարածքային ամբողջության եւ անխախտելիության եւ սահմանների ճանաչելիության մասին են խոսվում։ Հիմա այստեղ մի շատ կարեւոր բան կա, որ ես կուզեի նույնպես նշել։ Չգիտես ինչու հայկական կողմը ներկայացնողները ոչ միայն այսօրվա եղածները, այլ մինչև այդ եղածները նույնպես պարբերաբար փորձել են տարանջատել հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Այն պարագայում, երբ որ եւ թուրքական կողմը եւ ադրբեջանական կողմը այդ երկու չեն տարանջատում, այդ երկուսը իրար հետ համադրել են եւ հայկական կողմի հետ շփվելուց միշտ փոխկապակցված դիրքորոշում են հայտնել։ Այսօր էլ նույն բանը շարունակվում է։ Այսօր հայկական կողմը, այսպես ասած, գերչական գավառամտային ճարկությամբ փորձում են դա տարանջատել, բայց դա տարանջատված չի։ Դա փոխկապակցված է։ Եվ թուրքական կողմն է իր նախապայմաններում դնում ուղիղ Թուրքիային վերաբերող, նաև Ադրբեջանին վերաբերող նախապայմաններ նույնն են անում ադրբեջանցիք։ Եվ արդեն այստեղ արդեն անդրադառնալ ձեր հարցին, թե մենք ինչ կանենք։ Մենք մեր խնդիրները կապված Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ չենք տարանջատի։ Այն նորից մեր կարծիքով կեղծ թեզը, որ առանց նախապայմանների մենք կարող ենք Թուրքիայի հետ հարաբերվել, այդ կեղծ թեզը կդնենք մի կողմ, որովհետեւ հենց նույն Թուրքիան միշտ նախապայման, այսօր էլ նույն թվում նախապայմաններով է մեր հետ շփվում, եւ մենք կփորձենք այդ հարաբերությունները երկկողմ համադրել, որովհետեւ նրանք փոխկապակցված են, եւ ելնել միջազգային իրավունքի տեսակետից ճանաչելի ակտերի, հենվել նմանատիպ ակտերի վրա, որոնք են այդ ակտերը, դա այն ակտերն են, որոնք վերաբերում 1918-ից 1920-ի Հայաստանին, որովհետև ապօրինի իրավական ակտերով շարժվելիս մենք անընդհատ ելնում ենք թշնամու շահերից, որոնք են այդ ապօրինի ակտերը, դա Մոսկվայի պայմանագիրն է 21 թվականի, դա Կարսի պայմանագիրն է, դա Կովբիրոյի որոշումն է, դա ի վերջո 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունն է, հունվարի 11-ի եւ նոյեմբերի 26-ի։ Այսինքն այդ ամբողջ փաթեթը դրանք ապօրինի իրավական ակտեր են բոլոր տեսակետներից եւ վերջիններ նաեւ ներհայկական տեսակետից, այսինքն համապատասխան գործընթացներ ներհայկական չեն անցել։ Այսինքն պետք է կարողանալ նոր օրակարգ ձևավորել, որտեղ այն օրակարգը, որը հենված է իմ թվարկված ապօրինի վրա, այդ օրակարգը ոչ միայն հակահայկական է, այլ այդ օրակարգով ձևավորված նաև մեր ինստիտուցիոնալ պետություն կոչվածը տապալվել է։ Տապալվել է, որ մենք 90 թվականին մեր հռչակագրում արձանագրում ենք, որ մենք իրավահաջորդն ենք սովետական միության փաստորեն։ Մենք դարով արձանագրում ենք նաև այդ իմ թվարկված ապօրինիների մասնակից ճանաչման վերաբերել։ Եվ այստեղից է գալիս հիմնական խնդիրը, որ մենք ունեցանք Արցախյան պատերազմի առաջի փուլից հետո, երբ 94 թվականին մենք հաղթանակած կողմ Բիշկեկյան արձանագրություններում ամրագրեցինք, որ մենք ազատագրված տարածքները հետ ենք տալու, դա պատճառ էր եւ դրա հիմնավորումը նա էր, որ մենք ելնում ենք սովետական միության ուրվագծված սահմաններից, ասենք կա լղին եւ կա մնացածը, որը Ադրբեջանինն է, եւ մենք մեր ազատագրված տարածքները հանձնում ենք ինչ որ մի բանի դիմաց տվյալ դեպքում կարգավիճակի։ Հիմա հաճախ ընդդիմադիր տարբեր ուժեր, այդվում տիտղոսային ընդդիմադիրների ներկայացուցիչները ասում են հետեւյալ, երբ որ դու մի բանը հանձնում ես, այդ մի հանձնումով չի ավարտվում, քո հանձնածը ընդունում են եւ անցնում են մյուս հանձնման, հա, պահանջում են հերթական հանձնումը։ Նույն բանը եղել է այն ժամանակ, որ մենք պայմանավորվել ենք եւ համաձայնվել ենք ինչ որ մի բանի դիմաց հանձնել, դրանը դրել ենք փողզիչում, հանձնել հայկական ազգային եւ պետական տարածքները, խոսքը գնում է 7 շրջանների մասին, հա, հանձնել մեր իրավունքը պահանջատիրության Նախիջևանի մասով, այսինքն չանդրադառնալ ընդհանրապես դրան, որ դու այդ հանձնումը անում ես, դիմացի կողմը ձեր հանձնածը ընդունում է, ոչինչ դիմացը չտալով, փաստորեն, որտեղ երբևիցե Ադրբեջանի կողմից չի եղել առնվազն հայտարարություն կամ հանրային դրսևորում, որ իրենք համաձայն են Արցախի կարգավիճակը դիտարկել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունից դուրս, չի եղել այդպիսի բան։ Նրանք վերցնում են քո հանձնածը եւ շարունակում են պահանջել եւ հերթական հանձնումը ուզել, նույն բանը կատարվում է այսօր։ Հիմա հաճախ
Noris ne-i titosain în dimuțean necașner, asmin. Ai alievă, ai patria mea spulum hahtela, e mervera ce înșima gorța drum șantaj, anum. Meng în jamanac, ai pești charețing. Ești inci charețing? Inci meng în jamanac, ai pești charețing. Ce ori patria mea avart vela? E încă zina datar. E zina datarii în tascum. Varel banac se sunt nerib meț, șergeam. Vor de du. Zicem es, cam haznum es. Nici vor bani dimâns cu azi gândit aras. Ne dimâns în voci nici haznum. Al patra suma patra zmi nor puli. Mă întâvel în câte nara vor ține. Azerbaijanin patra sfârle patra zmi nor puli. Mă întâvel în câte nara vor ține. Azerbaijanin patra zmi yeglor pulum. Unenal ain razmakan. Carca vicea că nici vor na uner. Mă întâvel în câte nara vor ține. Vă te îmi sunt chors tva can. Mă întâvel ain pe cei care el. Nici pe sima porți ma anel aliv. Ինչ ելք։ Ելքը ինչպես եւ ասացի, պետք է հենվել միջազգային ճանաչված իրավական ակտերի վրա փոխել օրակարգը հայ-ադրբեջանական, հայ-թուրքական նոր օրակարգով հանդես գալ, այդ օրակարգը դնել միջազգային ատյաններում, այդ թվում նույն Մինսկի ձևաչափը նոր մանդատով բնականաբար ինքը բավականաչափ հաջողված ձևաչափ էր, կարելի է այդ ձևաչափը օգտագործել եւ պատրաստել բնակչությանը համաժողովրդական ռազմական գործողությունների թշնամու դեմ, չակնկալել թշնամուց որևէ մեր համար ընդունելի ձևաչափ, որտեղ թշնամին այդպեսին չի եւ այդպես չի վարվում մեր հետ։ Մենք պետք է հասկանանք, որ կեղծ օրակարգը, այդ խաղաղություն կոչվածը, որտեղ պատերազմը Հայաստանի դեմ երկում չի ավարտվել, պատերազմը ունի հիբրիդային բնույթ, եթե անգամ ռազմական գործողությունը չնայած ինքն է տեսնի, որ կան այդպիսի այն խտությունը չունեն, ինչ որ ունեին պատերազմի ընթացքում, այնուամենայնիվ ռազմական գործողությունները կան, իսկ հիբրիդային պատերազմի պարագա մնացած բոլոր գործիքներն են օգտագործում են տնտեսականից սկսած ժողովրդական գրական վարչությունը։ Շատ լավ, հիմա Բրյուսելից հետո Փաշինյանը պատրաստվում է գնալ Մոսկվա, ամսին ինքացան արտաքին գործերի նախարարն է գնալ, որից մեկ շաբաթ հետո Փաշինյան պետք է պաշտոնական այցով առաջին անգամ գնա։ Նախ ինչ սպասել այս դեպքում Մոսկվայից, գուցե նույնը ինչ Բրյուսելից, եթե այդպես է, ապա արդյոք տպավորություն չէ, որ Փաշինյանը այս աշխարհակահաղական կենտրոններում փորձում է իր աթոռի անվտանգության հարցը որոշել, որովհետև այլ օրակարգով կարծես թե չի գնում Մոսկվա կամ Բրյուսել, գնում է անվտանգության երաշխիքներ ստանալու, եւ ձեր կարծիքով ով կտա իր այդ երաշխիքը։ Ես ձեր դիտարկման հետ համաձայն եմ ամբողջովին, այն իմաստով, որ առաջինը Փաշինյանը առավելագույնը արել է, Փաշինյանը իր վարչակարգը առավելագույնը արել է, որ Հայաստանի հետ կապված առաջին հերթին անվտանգային խնդիրներ պատվիրակել այլոց։ Այդ այլոք երրորդ կողմերն են, հա Ռուսաստանն է, դա արևմտյան ինչ որ ուժերը նայթում Եվրամիությունն է, այլոց։ Եվ այն մոտեցումը, որ ունի Փաշինյանը, էլի ճակերտներ պետական կառավարման համատեքստում, նորից համաձայնվելով դեր հետ, թեզ դա է, որ դուք ձեր մեջ որոշեք ինչ պետք է ես անեմ։ Նա ես հայ հետո դուք ինձ ասեք ես անեմ։ Չունեմ խնդիր, ինչ որոշեք կանեմ։ Ռուսները դուք ինչ կորոշեք, արևմուտք դուք ինչ կորոշեք, ցանկալի դա իրար հետ համադրեք ձեր բաները, շահերը, ձեր պետական եւ ազգային շահերը իրար հետ համադրեք, այն մասով ինչ որ վերաբերվում է մեզ։ Հա, ես հետո հանձնարարեք, հրահանգ տվեք ինձ, ես կատարեմ, ինչ խնդիր է։ Մինչեւ այսօր կատարել եմ, չէ՞, այսօր էլ կշարունակեմ կատարել։ Միայն թե նորից ձեր հետ համաձայնվելով ապահովեք, երաշխավորեք իմ ապագա իշխանավարումը։ Սա է այն դիրքորոշումը, որ ունի Փաշինյանը, եւ այդ հենց այդ դիրքորոշման մեջ է, որ հարցականի տակ է դրվում մեր անկախությունը, մեր անկախ պետականությունը, մեր ինքնիշխանությունը եւ միջազգային սուբյեկտայինությունը։ Այսինքն ես ասում եմ, հարցական տակ է դրվում շատ նեղ, որտեղ ինչ որ ես թվարկեցի, փաստացի այսօր չկա, փաստացի այսօր տարբեր կենտրոններ, ռուսները, թուրքերը, ադրբեջանցիք, եվրոպացիք, արևմուտքը, ամերիկան եւ այլն, հնդիկ, չինացիք, բաները, պարսիկները, հնդիկներն էլ այդ թվում քննարկում են տարածաշրջանային խնդիրներ, որի մեջ անպայման ներգրաված է հայկական ազգային եւ պետական շահը, բայց հայկական այդ ազգային պետական շահը, քանի որ ներկայացնողը չկա, դա մանրադրամ է եւ ծախսվում է,
ծախսվում է փոխադարձ զիջումների դաշտում։ Հայաստանը հերթական անգամ հայտնվել է այդ իրավիճակում։ Դրա համար անպայման մեր խնդիրներն լուծման որպես առաջին նախապայման, այսինքն անհրաժեշտ պայման, դա Փաշինյանը եւ իր վարչախմբի հերացումն է, բայց որպես բավարար պայման եղած իշխանական ընդհանրական համակարգի իշխանազրկումն է։ Հետաքրքիր իրավիճակ է, որ Փաշինյանի Բրյուսել կատարելիք այցից առաջ բողոքի հանրավակ են անում պրոռուսական ուժերը, իսկ Մոսկվա կատարելիք այցից առաջ պրոարևմտյան ուժերը։ Ընդհանրապես աշխարհը ջրբաժանի, արդեն ջրբաժանը տեղի ունեցել, արևմուտք եւ Ռուսաստան բավական լարված հարաբերություն են, եւ այս հանրավակներն էլ եւ Փաշինյանի այս այցերն էլ ինձ օրինակ ենթադրելու տեղիք են տալիս, որ Փաշինյանի աթոռը վտանգված է եւ կոնկրետ հիմա արդեն կոնկրետ բաներ են որոշվելու։ Եվ սրանով է կապված, սրանից է կախված նաև այդ քաղաքական խմբերի ակտիվությունը եւ բողոքի ակցիաները։ Այդ արկիրը լիշա դիտարկում արեցիք եւ կարծում հստակ դիտարկում է, խնդիրը հետեւյալն է։ Մեր համար որպես ազգային օրակարգ ուսակցություն ընդունելի չի այն մոտեցումները, որոնք այսօր մեր քաղաքական եւ հանրային դաշտում առկա են։ Մի մասը դա անվանենք ռուսամետ կամ ռուսամոլ անգամ, ասում են, որ ուժեղ Ռուսաստանն է, որ մեր համար փրկության դաշտ կձևավորի։ Եթե անկեղծ ասենք, ամսի 5-ի հանրավակի կազմակերպիչների մեջ նրանք չկան։ Դե հիմա այդ դժվար է ասել, կան թե չկան, բայց եկեք ուժեղ Ռուսաստանի հետ այդ հանրավակի կազմակերպիչները։ Չէ, ես այդ մասով չեմ ասում, որովհետև խոսքը չի գնում միայն բանի միութենական պետության վերաբերյալ, խոսքը գնում է նաև որոշակի քաղաքական ուղղվածության վերաբերյալ, եւ այստեղ խնդիրը հետեւյալն է, որ երբ որ խոսվում է, որ ուժեղ Ռուսաստանն է մեր ճակերտներն փրկությունը, եւ այդ կողմի ծայրահեղ մասը Ռուսաստանի եւ Դոնբասի դրոշներով Երևանի փողոցներում պատտվում են, կամ մյուս կողմը ասում է ուժեղ արևմուտքն է, կամ չգիտեմ Ամերիկան մեր փրկությունը եւ Ուկրաինա եւ բանի եվրոմիացան դրոշներով պատտվում են երկու այդ մոտեցումները, այդ ծայրահեղ մոտեցումները մեր համար միարժելի են։ Եվ բացատրեմ ինչի, որովհետեւ եթե անգամ ուժեղ Ռուսաստան կա, կամ անգամ ուժեղ արևմուտք կա, կամ երկուսն էլ ուժեղ մնացին, երբ որ Հայաստանը չկա, դա Հայաստանի հետ կապված չի։ Առաջին խնդիրը պետք է Հայաստանը լինի։ Հայաստանը պետք է լինի որպես ինքնիշխան պետություն, պետք է լինի։ Հայաստանը պետք է փորձի իր ինքնիշխանությունը ամուր եւ ուժեղ պահպանել։ Այդ պարագայում որևէ մեկի ուժեղ լինելը կարա մեր համար կարևոր լինի։ Երբ որ դու կլինես ոչ թե կարավորական կեցվածքով, այլ կլինես այն պետությունը եւ կունենաս այն պետական իշխանությունը, որը կներկայացնի քո ազգային եւ պետական շահերը նույն ռուսների եւ կամ նույն արևմուտքի հետ հարաբերությունում, այդ թվում նույն թուրքերի հետ հարաբերություններում, հա, դու կկարողանաս քո ազգային եւ պետական շահերը համադրել այդ կենտրոնների հետ եւ գալ որևէ հանգուցալուծման։ Այստեղ չի նշանակում, որ այն նորից կես կոմպլեմենտարիզմը, ոչ, դրա մասին չի խոսքը։ Դու հստակ կիմանաս, որ քո շահերի հետ կապված որ կողմը ավելի կայուն եւ ամուր դիրքորոշում ունի, եւ դա էլ կընտրես, կամ այդ դիրույթում էլ կոնտրիցիոնը կանես։ Սա է ձևաչափը, որը պետք է անել, թե չէ մեկը գնում է Բրյուսել, այս մի կողմն է անում, գնում է Մոսկվա, այն մի կողմն է անում, դա գիտեք ինչ, զավեշտի է հասնում արդեն։ Դա նշանակում է, մենք չենք խոսում մեր պետության եւ պետականության մասին, այլ հերթական անգամ ինչ որ բաներ պատվիրակում ենք մեզ դուրս։ Դա չի աշխատել ու չի աշխատելու։ Պարոն Ակփյան, վերջում եմ խնդրեմ որպես ազգային օրակարգ ուսակցության խորհրդի նախագահ պատասխանել հետևյալ հարցին։ Ձեր ընտրությունը որն է։ Դուք աշխարհը լավ գիտեք, աշխարհի քաղաքական վիճակը լավ գիտեք։ Հայաստանի փրկությունը արևմուտքի հետ հարաբերությունների զարգացման մեջ է, եւ նրանց հետ ավելի սերտացման, տեխնոլոգիաների ստացման մեջ, թե Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների։ Տեսեք, ես այդ հարցին արդեն իմ նախորդ դիտարկման մեջ կարծում եմ պատասխանեցի, բայց նորից անդրադառնամ դրան։ Ինչո՞ւ ուզում եմ հստակեցնել, որովհետև աշխարհում չկան այդպես ինքնաբավ պետություններ, Հայաստանն էլ այդպեսին իրավիճակը չի կարող լինել, բայց դրա համար պետք է հստակ հասկանալ, հա, հնարավորություն։ Ճիշտ է, բայց աշխարհում դա հստական չլինի։ Աշխարհում կարող է լինի ընտրություն որևէ կողմի, երբ որ այդ ընտրողը չկա։
կարա տես բան լինի։ Դառամ ես ընտրություն անեմ ինչ որ բանի վերաբերել, որ ես ինքս չկամ։ Այսինքն Հայաստանը մահացած մարդիկ գալիս են ընտրություն։ Այո, այդ արդեն տեսնել, այսինքն մի անգամ ժպտացինք եկան զավեշտի, չէ՞։ Հայաստանը այսօր որպես պետություն, պետականություն, որպես միջազգային սուբյեկտ գոյություն չունի։ Ինչ ընտրություն կարա անի Հայաստանը։ Սկզբից Հայաստանի սուբյեկտությունն է պետ վերականգնել եւ ինչպես ասեցի, դրանից հետո դու պետք է կարողանաս եւ դա արդեն հասկանալի աշխատանք է։ Դրանից հետո պետք է կարողանաս համադրել քաշերը եւ Ռուսաստանի հետ եւ արեմուտ կետ, ում հետ ստացվի, ում հետ ավելի քո համար տեսանելի լինի պետական եւ ազգային շահից բխող օգուտները, նրա հետ էլ։ Ես օրինակ ձեր խոսքից մեկ օրինակ բերեմ, դուք ասացիք պայմանագրեր, որոնք ՀԿ իրավական են, որոնք պետք է առոչինչ համարել, այդ պայմանագրերի առոչինչ համարումը նշանակում է այս տարածաշրջանում ռուսական աշխարհակահաղական խաղի ավարտ։ Ոչ, համաձայն չեմ։ Դա նշանակում է այն խաղի ավարտ, որտեղ ռուս-թուրքական ծիրն է աշխատում, բայց դա չի նշանակում ռուսական խաղի ավարտ հայ-ռուսական հարաբերությունների դաշտում, ավելին ասեմ, դա կարան նշանակի նոր հայ-ռուսական հարաբերությունների սկիզբ։ Նոր այն պարագայում Հայաստանը արդեն որպես այդպեսին սուբյեկտ է, ոչ թե օբյեկտ ցակարկման։ Այստեղ իհարկե ձեր հետ համաձայնեմ, բայց հնարավոր է եւ ամենավերջին արդեն Հայաստանը ունի հնարավորություն, օրինակ նույն այդ ռուս-թուրքական հարաբերությունների պարագային, հա, փոխարինել օրինակ Ռուսաստանի համար Թուրքիային։ Այսինքն առաջարկել այն ամենը, ինչ կարող է Թուրքիան առաջարկել, եւ նույնը մենք կարող ենք արդյոք առաջարկել Արևմուտքին այն ինչ առաջարկում է Թուրքիան։ Իվերջո Թուրքիան նաև ՆԱՏՕ-ի անդամ է եւ Արևմուտքի համար կարևոր գործ ունի։ Հիմա տեսեք, դուք Թուրքիա օրինակը վերում եք, հենց նույն Թուրքիան Արևմուտքին, ոնց որ դուք հենց ներ քիչ առաջ եւ ՆԱՏՕ-ի անդամ է եւ կարողանում է իր հարաբերությունները կառավարել եւ իր համար շահեկան դարձնել Արևմուտքի հետ եւ ռուս-թուրքական համատիրության դաշտում է գործում եւ նույնն կարողանում է իր ազգային շահերից, այսինքն նա կարողանում է ելնել տարբեր իրավիճակներից, ելնել տարբեր խնդիրներից եւ ձևավորել հարաբերություններ։ Պետք չի որևէ մեկին փոխարինել։ Դու պետք է կարողանաս քո ամեն առանձին պետություն իր արժեքը ունի, մեծ կամ փոքր։ Իր արժեքը ունի եւ որպես գործոն այդ տարածաշրջանում կարող է լինել այսպիսին կամ այնպիսին։ Դու պետք է քո գործոն լինելը, քո սուբյեկտայինությունը կրկնվում եմ, կարողանաս ձևակերպել եւ համապատասխանաբար հանդես գալ։ Պետք չի Թուրքիային փոխարինել եւ այդ խնդիրը նույնպես կես խնդիր կնի։ Ո՞ն ինչի համար փոխանես։ Դու պետք է որպես Հայաստան հանդես գաս։ Որ Հայաստան հանդես գաս, այն ժամանակ կերևը։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ակնյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եի ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանի հետ, ցտեսություն կհանդիպենք։